Միացյալ Նահանգների եւ Եվրամիությունը անցնում են Ռուսաստանի դեմ պատժամիջոցների վերահսկման խիստ ռեժիմի։ Եվրամիությունը մոռերես քննարկվել է հարցը, որ Ռուսաստանի որոշ հարևանների, մասնավորապես Վրաստանի, Հայաստանի, Ղազախստանի եւ Թուրքիայի ներմուծումը Եվրամիությունից կտրուկ աճել է։ Սուգայերը ավելացել է այս երկրների արտանումը Ռուսաստան։ ԵՄ պատասխանատուները նշում են, որ սա կապված է արգելված ապրանքների Ռուսաստան վերարտահանման հետ։ Իր հերթին, ԱՄՆ ֆինանսների, արտարադատության եւ վարավտրի նախարարությունը համատեղ հայտարարություն կոչեն եղել Ամերիկայի բիզնեսին եւ նրա միջազգային գործընկերներին, որոնց զգուշացրել են հակառուսական պատժամիջոցները շրջանցելու հետևանքների մասին։ Հայտարարության մեջ նշված են այն երկրները, որոնք կարող են օգտագործվել պատժամիջոցները շրջանցելու համար։ ԱՄՆ-ն առանձնացրել է Չինաստանը, Հայաստանը, Թուրքիան եւ Ուզբեկստանը։ Ինչպես տեսնում ենք, Հայաստանը ներառված է թե Եվրամիության, թե ԱՄՆ-ի ցուցակներում։ Միևնույն ժամանակ, երկու ցուցակներում էլ չկա այսպես կոչված Ադրբեջանը, թեև ներկայում Ռուսաստանը Բաքվի միջոցով ստվերային սխեմաներով վաճառում իր նավթն ու գազը, եւ բոլորը գիտեն այդ մասին։ Հայերը երկեք շտապեն ցուցակներից մակերեսային եզրանգումներ կատարել, բայց շտապել պետք չէ, հանցագից չդառնալու համար Նիկոլի խաղաղօրակարգին։ Մոսկվան ու Բաքուն այսօրերին տասնյակ համաձայնագրեր են կնքում հաղորդակցությունների վերաբերյալ։ Բաքվի պաշտոնական եւ ոչ պաշտոնական խոսափողերի ձևակերպմամբ համրապնդելով Ադրբեջանի հանգուցային դերը։ Այդ համաձայնագրերի նպատակը երկարաժամկետ կտրվածքով Ռուսաստանի համար պատժամիջոցները շրջանցելու գործ խմաների ստեղծումն է Ռուսաստան-Թուրքիայի համակային կապով։ Ավելորդ է ասել, որ այդ համաձայնությունները ներառում են նաեւ Հայաստանի տարածքով արտատարածքային միջանցքները։ Ավելորդ է նաեւ ասել, որ Նիկոլի հաջակած հայկական խաշմերուկը ընդհանրապես այդ նախագծերի սպասարկու մասն է։ Նիկոլի համաձայնության Բերձորի միջանցքի արտատարածքային կարգավիճակի լուծարումը, Արցախի ենթարկեցումը Բաքվին եւ Մեղրի միջանցքի շուրջ աղմուկը այս ծրագրերի բաղադրիչն են։ Որերս արդեն գործարկվել է միջանցքներից մեկը՝ Երաս Խիրևան Մարկարա, որը գործելու է երրորդ երկրների քաղաքացիների համար։ Երրորդ երկրները Ռուսաստանը, ու այսպես կոչված Ադրբեջանն է։ Նկատենք, որ Հայաստանի քաղաքացիների համար հայ-թուրքական սահմանը չի բացվում։ Հայաստանը այս ծրագրում ընդհանրապես չկա որպես սուբյեկտ, այլ լավագույն դեպքում իրավազուրկ եւ ժամանակավոր ռեզերվացիա, որի դերը ռուս-թուրքական մայրուղիների սպասարկումն է։ Մինչև այդ մայրուղիների երկայնքով սապար ցեղերի վերաբնակեցումը եւ Բաքվի համապատասխան ենթակառուցվածքների ստեղծումը դառնանք ԱՄՆ եւ Եվրամիության ցուցակներին։ Հայաստանի հաշտակումն անկասկած կատարվում է ռուս-թուրքական այս ծրագրերի համատեքստում։ Պատահական չէ, որ Բեռլինում կանցլեր Շորցի հետ համատեղ ասուլիսին Նիկոլ Փաշինյանին հարցրին պատժամիջոցները Հայաստանի միջոցով շրջանցելու մասին եւ հնարավորություն տվեցին խոսելու արդարանալ։ Պատահական չէ նաեւ, որ Շորցն անմիջապես խոսեց Արցախի խնդրի քաղաքական կարգավորման եւ կարգավիճակի մասին։ Շորցը սարսափելի հարված հասցրեց Նիկոլ Փաշինյանին ու նրա ագենտուրային խաղաղօրակարգին, քանդելով Պուտին-Ալիև Փաշինյան ոչրագործ երակի խնամքով կառուցված կրկեսը։ Մինչ Նիկոլի ագենտուրային խաղաղօրակարգի սազանդարներն ու ԿՊԱ-ական տականքը փորձում են համոզել, որ Գերմանիան չունի անհրաժեշտ կշռի միջազգային գործերում, որպեսզի իրավիճակ փոխի, իսկ հայերի մի մասն տարվել է, ինչու է Գերմանիայի կառավարության կայքից հանվել Շորցի կարգավիճակի մասին հայտարարությունը անիմաստ բաղմունքով։ Շորցը ստանձնում է ԱՄՆ-ի քաղաքականության գլխավոր հաղորդիչ դերը, մասնավորապես երկու հանգուցային ու փոխկապակցված շրջաններում՝ Արևելյան Եվրոպա, Ուկրաինայում եւ Հարավային Կովկասում։ Այս հանգամանքը ընդգծվեց Բայդեն-Շոլց հանդիպմանը։ Շոլցի դերակատարությունը մասնավորապես Հարավային Կովկասում առանցքային է դառնում նաեւ այն պատճառով, որ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան ՄԽ ամենախաղաղ միջնորդ երկրներ են եւ որոշակի սահմանափակումներ ունեն։ Գուցե այստեղ պետք է փնտրել Գերմանիայի կառավարության կայքից կարգավիճակի մասին հայտարարություն հանելու պատճառը։ Բրավո! Ֆրանսիայի պատգամավորները դիմել են Էմանուել Մակրոնին, որպեսզի պահանջի Ալիևից ներողություն խնդրել եւ նոր ապտակ Ալիևին։ Երևան Times.com-ը գրում է. Ֆրանսիական ամենամեծ տպականակ ունեցող Le Journal du Dimanche կիրակնորյա պարբերականում հունվարի 15-ին լույս է տեսել Ֆրանսիայի Սենատում հանրապետականներ խմբակցության ղեկավարի Բրունո Ռտայոյի, Ֆրանսիայի ԱԺ-ում նույն խմբակցության ղեկավար Դամիան Աբադի ու Եվրոպական խորհրդարանում նույն խմբակցության ղեկավար Եվրոպական պատգամավոր Ֆրանսուա Քսավիե Բելամիի, ինչպես նաև 242 ուրիշ գործիչ ների բացնամակը Ֆրանսիայի Հանրապետության նախագահին։ Հեղինակները մասնավորապես պահանջում են, որ նախագահը Ֆրանսիայի անոնից Ալիևից պահանջի ներողություն խնդրել Վալերի Պեկրեսից ընթացիկ տարվա հունվարի 12-ի աղմկահարույց արտահայտությունների համար, որոնք նա արել էր Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հանրապետականներ կուսակցության թեկնածուի Հայաստան կատարած այցի արդյունքում։ Եթե մենք տեղյակ լինեինք Վալերի Պեկրեսի վերջին անօրինական այցի մասին, մենք նրան բաց չենք թողնի։
հայտարարել էր Ադրբեջանի նախագահ Ալիևը։ Armen Press-ը ստորև ներկայացնում է բացնամակի ամբողջական տեքստը։ Ֆրանսիայի հանրապետության մեծարգո պարոն նախագահ Վալերի Պեկրեսի Հայաստանի հանրապետություն կատարած այցից հետո հունվարի 12-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց. Եթե մենք իմանայինք Վալերի Պեկրեսի վերջին անօրինական այցի մասին, մենք նրան բաց չենք թողնի։ Այս աղմկահարույց արտահայտությունները Ֆրանսիայի կողմից չեն կարող առանց պատասխան մնալ։ Մի պարզ պատճառով։ Այս հայտարարությունը ոչ միայն ատելության կոչ է Ֆրանսիայի պետական գործչի Իլ դե Ֆրանս շրջանի նախագահի ու Ֆրանսիայի նախագահական ընտրությունների թեկնածուի դեմ, այլ նաև անթաքույց սպառնալիք է հանդիսանում ֆրանսիացի ժողովրդի, Ֆրանսիայի կառավարության ու նրա ներկայացուցիչների դեմ, նկատի ունենալով Հայաստանի հետ մեր երկրի հարաբերությունները։ Մեծ արգո պարոն նախագահ, կարող ենք արդյոք հանդուրժել, որ որևէ ուրիշ պետության կառավարությունը արգելի Ֆրանսիայի ժողովրդի կողմից ընտրված ներկայացուցիչներին ճանապարհորդել մի տարածք, որը, հիշեցնենք, տվյալ երկրին չի պատկանում, սպառնավոտում ձգություն կիրառել նրանց ազատության դեմ, ընդհուպ միջև նրանց ֆիզիկական անվտանգությանը։ Ինչքան էլ դա անհաճո լինի նախագահ Ալիևին, ֆրանսիացիներն ազատ են, իսկ Ֆրանսիան ինքնիշխան երկիր է։ Ֆրանսիան չի կարող ընդունելի համարել որևէ սպառնալիք, չպիտի ընկրկի որևէ ահաբեկման դեմ։ Ու առավել ևս, երբ դրանք արվում են բռնապետի կողմից, ով հայերին շներ է անվանում, երբ Հայաստանի Հանրապետության հետ հակամարտության ընթացքում արգելված զինատեսակներ և ջիհադիստ վարձկաններ է կիրառել ու մարդկային արժանապատվության միշտ տկար օրինակ հանդիսացել։ Հետևաբար, պարոն նախագահ, խնդրում ենք Ֆրանսիայի անունից պահանջել, որ Ադրբեջանի Հանրապետությունը պաշտոնապես ներողություն խնդրի, իսկ ամենասեղմ ժամկետում այդ չանելու ժամանակ պահանջում ենք հետ կանչել Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանեն։ Սա ինչքան որ Ֆրանսիայի արժեքների, նույնքան և Ֆրանսիայի պատվի հարց է։ Սա նաև հայ ժողովրդի նկատմամբ աջակցության հարց է, որը մենք պարտավոր ենք ցուցաբերել այն ժամանակ, երբ հայ ժողովուրդը, չնայած Ադրբեջանի ռազմական ագրեսիաներին, սադրանքներին ու նվաստացումներին, կանգուն է մնում ու արժանապատիվ այս փորձություններում։ Ֆրանսիայի վերաբերմունքը պիտի արժանի լինի տառապանքի բովով անցնող Հայաստանի Հանրապետության օրինակին, որը հիացմունք է առաջացնում։ Ընդունեք, խնդրեմ, մեծարգո պարոն նախագահ, մեր խորին հարգանքի հավաստիքը։ Ռուսաստանի խոսող նժույգը. Լավրովի ցապար գազ շատ գործընկերոջ հետ Բաքվում համատեղ ասոլուսում հաստատեց միայն պնդումները, որ Լաչինի միջանցքին անցակետ է տեղադրվելու, դա ձևակերպելով որպես տեխնիկական միջոցներ, որպեսի Բաքուն համոզվի, որ արգելված ապրանքներ չեն մտնում Ղարաբաղ։ Ռուսական միջանցքի մտքերի մոտ այսպես կոչված սկաների մասին է։ Հայկական ԶԼՄ-ները վերնագրեր են դրել։ Լաչինի միջանցքում որևէ անցակետի ստեղծում նախատեսված չէ։ Լավրով Նոյեմբերին ընդհանրով սկաններել նախատեսված չէ, մանավանդ որ դրան մուտքեն ունենալու Բաքվում։ Պատախաղերը հայերի նոր փոքու համար են, որպես ինքնամխիթարանք։ Լաչինի միջանցքը Մոսկվայի և Բաքվի իրավասության հարց է, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Մենք չենք բանակցում Լաչինի միջանցքի հարցում, որովհետև դա բանակցված և ստորագրված է նոյեմբերին ընդհանրով, ասում է ԱԺԿ այդտեղ նախագահը ու ԿՊԱ-ական մյուս անմեղսունակները, իբր որ դրանով Զանգեզուրի միջանցքի հարց չառաջանա։ Լավրովը Բաքվում այդ հարցին էլ պատասխանեց, նախատեսում է Ադրբեջանի Նախիջևանին կապող երկաթուղու առաջիկա շահագործումը, լրագիրը դեռ անցած տարվա օգոստոսից, երբ ռուսները Բաքվին հանձնեցին Լաչինի միջանցքային հատվածը, որտեղով անցնում են Արցախասնուցող հաղորդակցությունները, գազատար, էլեկտրական գծեր, զգուշացնում էր, որ սա Լաչինի 5 կիլոմետր լայնությամբ արտատարածքային կարգավիճակը վերացնելու մեկնարկ է։ Դեկտեմբերին միջանցքի երկու կողմից փակելով էկոակտիվիստների պատրվակով դնանցել է վճռական փուլին։ Անցակետի կամ սկաների տեղադրմամբ միջանցքի արտատարածքային կարգավիճակը վերանում է։ Միջանցքը վերիացվում ֆիլտրացիոն գոտու, ստուգվելու և արգելվելու Արցախի համար կենսական նշանակության բեռները, որոնց ցուցակը անկասկած համաձայնեցված է Մոսկվայի և Բաքվի միջև, մտցվելու անձնագրային ռեժիմ, անցանկալիներին ձերբակալելու են և հանձնեն Բաքվին։ Արցախը լիովին կտրվում է Հայաստանից, վերածվելով գետոյի, բնիկներից մաքրվելու ծրագրերով։ Խոսող նժույգի և նրա ցապար գործընկերոջ ասելուսում բարձ խոսվել է նաև հաջորդ թիրախների մասին. Սարսանգի ջրամբար և Կաշինյանք, ցապարն անկեղծացել է, որ դարվում է Հայաստանի իշխանությունների Ադրբեջանը ճանաչելու գործնական քայլերով և չի ստում։ Վկայությունը ՄԱԿ-ի դատարանին Հայաստանի հայցադիմումը և բանակցային առաջարկները, եթե Արցախի իրավունքների ու անվտանգության ապահովումը և ողջ տարածքը ենթարկվում է Բաքվի սահմանադրությանը, միջանցքը կարող է արտատարածքային լինել։ Հայաստանի իշխանությունը պարզ քայլեր ուներ սա կանխելու համար։ Նիկոլի և Ալենի միմասությունները չեն կողարկելու այս հանգամանքը։